Ինտերնետ խանութները մաքսազերծման եզրին։ Եվրասիական տնտեսական միության մաքսային կարգավորումների պատճառով ինտերնետային խանութներից առևտուր անելու հայաստանցիների հնարավորությունները կարող են էապես սահմանափակվել։ 2018 թվականի դեկտեմբերին Ռուսաստանը առաջարկեց ԵԱՏՄ-ում չգտնվող ինտերնետային խանութներից, օրինակ eBay-ից, Amazon-ից կամ AliExpress-ից մաքսազերծման ոչ ենթակա ապրանքների առավելագույն գինը սահմանել 20 եվրո, ներկայիս 200 եվրոյի փոխարեն։ Հունվարին Ղազախստանում կայացած Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նիստին, սակայն հայկական կողմը կիրառեց վետո, ինչի արդյունքում որոշումը չկայացվեց, իսկ հարցի քննարկումը հետաձգվեց առնվազն 6 ամսով։ Ռուսաստանը սակայն շարունակում է պնդել, որ չմաքսազերծվող փոստային առաքանիների առավելագույն գինը պետք է շեշտակի նվազեցվի, ուստի փորձենք հասկանալ, թե ինչպես է այդ հնարավոր որոշումը ազդելու հայաստանցիների վրա։ Ըստ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի տվյալների, վերջին 3 տարիների ընթացքում արտասահմանյան ինտերնետային խանութներից հայաստանցիների արած գնումների քանակն աճել է ավելի քան 12 անգամ։ Եթե 2017 թվականին հայաստանցիներն ինտերնետում գնել եւ փոստային ծառայությունների միջոցով ստացել են 218,000 առաքանի, ապա 2018 թվականին այդ թիվը կազմել է արդեն 907,000, իսկ 2019 թվականին 2,640,000։ Հայաստանցիների ներմուծած փոստային առաքանիների շուրջ 80% մինչև 20 եվրո արժողությամբ ապրանքներ են, շուրջ 10% 20-ից 50 եվրո արժողությամբ, մոտ 8.5% 50-ից 200 եվրո արժողությամբ։ Ու չնայած սրան, չմաքսազերծվող առաքանիների գնային շեմի հնարավոր իջեցման դեպքում հայաստանցիների ներմուծած տարեկան մոտ 500,000 փոստային առաքանիներ ենթակա կլինեն մաքսազերծման։ Հայաստանը, ինչպես հայտնի է, գտնվում է կիսաշրջափակված վիճակում, փակեն հարևան երկու երկրների հետ սահմանները, իսկ Իրանի հետ առևտրային շփումները խնդրահարույց են այդ երկրի միջազգային հանրության հետ ունեցած խնդիրների պատճառով։ Նման պարագայում Հայաստանի բնակչության համար առանցքային նշանակություն ունեն ինտերնետային խանութները և ինտերնետային առևտուրն ընդհանրապես, որովհետև դրա շնորհիվ էապես մեղմացվում են աշխարհակղական բարդ տարածաշրջանում ապրող մարդկանց հոգսերը, իսկ մաքսային շեմերի հետագա նվազեցումը անշուշտ կարող է ազդել հայաստանցիների գնողունակության վրա։